Շնորհակալ եմ, որ ուզի դեմ արձագանքեցիք։ Շնորհակալ եմ, որ ուզում գործի գամ արդեն։ Արդեն սկսվել է, նա տարբեր կետեր պայքարը ասել է, ինչպես եք նահանջում։ Ես ուզում եմ հիշացնել մեր երեկվա խոսակցությունը, ընդդիմության ակցիաները լրիվ ուրիշ բովանդակություն ունեն և լրիվ ուրիշ տրամադրություն ունեն։ Ես ասեցի, դուրս եկա իմ կարծիքով, երեք, ցերեկը և երեկոյան, մենք ստացանք իմ ասացի ապացույցները։ Ինչ որ, ապացույցները ուրիշ բան, դուք միշտ դուզական եք վերաբերվում քաղաքական պրոցեսներին, ի տարբերությունից, որ վերլուծական է վերաբերվում քաղաքական պրոցեսներին։ Բայց, պարոն Գրիգորյան, ապրելու ենք և տեսնելու ենք։ Ապրելու ենք, տեսնելու ենք, մինչև մայիսի 9-ը հաղթելու ենք, եթե ես չեմ սխալվում, ձեր լրատվականներ իմ ինտերվույի վրա գրե ատենց բան չէ, էլի իմ խոսքերն են, բայց դուք ենքան եք կարևորել իմ խոսքերը, որ դրել եք վերնագիր, ճիշտ է։ Ոնց արելու, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ եք, մանիպուլյացիաները մենք։ Մանիպուլյացիա չի, դա ձեր կարմիր գծերը կջնջենք, ով որ չբերա երեխակ ունենա, ով որ բանը, ամուսին չունի, կբավարարենք ձեզ, մի ոչ եմ սաղ լավ կլնի, եթե ես ուզին այմ անիպուլասնեի, աստեղ կյանքս կերել է, ուրեմն ամեն մեկը գալիս է իրա հանճարեղ իդեայով, ոնց ա պետք անել, որ ժողովուրդը գա, սկսած ձրի ասմա, եկեք ձրի հաց բաժանեք, վերջացրած, բանը, այդ բան, ասեք, որ վարքերը կջրեք, սմ դու, եղպայ, դու աննորմալ ես վարշի, դույս դու ինչ ես ուզում, որ եգրորդ Նիկոլ գա Հայաստան, ասել եմ, մի ատել եմ ասում, արտակարգ մարդիկ են գալիս աստեղ, գալիսա Հայ ազգը, ես իմ ուզածը տեսնում եմ ես քանի օրը, չի գալիս են թափթփուկ մասան, չեն գալիս անիմաստ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող անիմաստները, գալիսա Հայ ազգը, գալիսա են մարդը, որը որ իրա ժամանակը, իրա ուժերը չի ափսոսում, որով հետև Հայաստանի Հանրապետությունը գտնվում է բանի անդունդի եզրին, ստեղ մի ատել բանը գործիչ կար առաջարկվեր, ասմա եկի փող հատկասնենք, ասմա մարդիկ ռայոններից գան, ասմա դե ճանապարհաց ախս, աստեղ կնալ մնելա, ոչ, ես գիտեմ մարդկանց, որոնք որ ամեն օր աշխատանքից հետո տրանսպորտով իրանք մեքենայի չունեն, գալիս են ազատության հրապարակ, ստեղ մնում են միտինգի, մինչև գիշերվա 11-12-ը, հետո չգիտեմ ոնց, գնում են շրջաններ, բայց էլի մի ուսորը առավոտ գնում են գործի, գործից հետո մի հատ թեթև հացուտել ու գալիս են ստեղ, գիտեք չէ, հայրենիք գոյություն ունի, այդ մարդկանց համար կարևորը հայրենիքն է, ոչ թե հացուտելը, փողը մնալու և այլը, և այլը, ստեղ որ գալիս ես, ոգևորություն ես, ապրում անկաղ կեզնից, անկաղ մարդկանց քանակից, այ էտ աստեղ կարևոր, իսկ որ Նիկոլենց եթիմների հետ հաշվարկը սկսվել է, մինչև մայիսի 9-ը, իմ կարծիքով դա պաստա, ես հիմա ասում եմ ոչ թե Մայիսի մեկ ուժի մեջա, փետրվարի վերջին ասել եմ Մայիսի մեկ, ես տղամարդավարի կկրվեմ Մայիսի մեկը, բայց Մայիսի 9-ը կկրեմ, 9 օր, այդ 4 տարի սպասել եմ։ Մայիսի 9-ը կկրեմ, եթե ես տեղ մենակ
ինչ պիտի անեմ, պիտի գնամ, հիմա այսպես բաները դա բաքերել ասա։ Ես ներողություն, մենք մեռել ենք, որ պարոն Վանեցյանը մենակ մնա։ Չէ, պարոն Վանեցյանը մենակ չի մնա, ոչ ոքի մենակ չի մնա։ Ես պատասխանեմ պարոն Վանեցյանին, եթե ընդդիմադիր քաղաքական գործիչները չգնան տուն, մենք հաստատ չենք գնա։ Այդ ամբողջ անցած տարին ապացուցեց։ Այնպես որ մի անհանգստացեք եւ երկրորդ ինչ առաջարկներ ունեք այս շարժման կապված։ Ունեք ինչ-որ առաջարկ, թե առաջը ինչ որ գնում է։ Երեկ ասել եմ, այսօր է կրկնեմ, եթե դրատվական դաշտում ես ասենք ոչ է չլնի մայորի կամ փոխ գնդապետի կոչում ունեմ, փողոցային ընդդիմադիր շարժման մեջ ես շարքային եմ, ուրեմն պետք չի, ստեղ կան հրամանատարներ, որոնք որ ինձնից ու շատ շատերի շատ ավելի լավ գիտեն, թե ինչա պետք անել, որոնք որ պլանավորել են, արդեն մենք ոչ միայն հավատում ենք, նաև տեսնում ենք, որոնք որ գծել են այս հաղթանակած ճանապարհը եւ ասենք ին շարքայինի գործնա, լսել հրամանները եւ դա կատարել։ Պետքա գնալ քայլերտի, գնալ, պետքա գալ միտինգի, գալ միտինգի։ Էս ինչ օր, էս ինչ ժամին ստեղ պետքա գտնվել։ Ուրեմն դա կատարել, առանց տնտղալու, առանց կներեք բան այդ ազգապրկան սենց իդեաները խոդի տալու, հանգիստ տղամարդավարի։ Ու վերջացավ մայիսի 9-ին, էս ամեն ինչը վերջանում է։ Մենք պիտի մեր երկիրը հետ վերցնենք թուրքերի ձեռից։ Կներեք, թուրք յետիմների ձեռից։ Այդ կներեք, այդ հետո կասեք, հա, համամիտ, այդ նոր ասեցի, հա, ձեր հանճարեղ իդեաները ձեզ պահեք, եկել եք ստեք այն են, կարծեք։ Եթերում ենք մենք ներողություն ենք։ Այդ տեսեք նաև այս հարցը, բանգիրկա, շատ հաջող ինքը կարող է։ Որ ասեմ կյանքս կերել է։ Հա, այստեղ գալիս եք։ Ասում ա, ոչ զենք ունեցեք, ոչ բան։ Նաև զենքով պետք է ծգում։ Ասես ովացների հարազատներն էլ ակցիաներ են անում են, ունեք այսօր պիտի կազմակերպեք, բայց ասեն չի հաջող մոբիլիզացնել, ոչ, համաձայն չեմ։ Համաձայն չի, որ չի։ Նայեք, այդ ով որ այդ բանը ասում ա, այդ նիկոլիզմի ինֆեկցիա մտելա մինչև այն ուղեղի են ամենայն մութ անկյունները, բոլորը պատկերացնում են հիմա ոչ թե իշխանապողություն, այլ հեղափոխություն։ Հեղափոխություն նիկոլական ձևով, որը որ իրականում սորոսական է, հա, Ջիմ Շարպի մետադիշկովա, չէ, եղբայր, միատել եմ բացատրում, եթե մենք ասենք բոլորս, հա, ուզենայինք հերթական նիկոլ, ոնց եք ասում, արծա ազգակործան պատուհան, բերենք էլի, հա, պատուհան է ինքը, պատուհաշ։ Մեր հերթական պատուհան բերենք դնենք Հայաստանում, հա, այդ բանով է պետք գնալ։ Եկեք ձերի զղտկվեք այս ասֆալտի վրա, բան կերեք, լոբի կերեք, կղտացեք, եկեք ձեր վարկերը մարենք, ձեր կարմիր գծերը ջնջեք, ուստի գիտեք ինչքան ժեղ կա, ինչքան յետիմ կա, սա գալու նստը կայն է, մինիմում 100,000 ռուբլիս է մարդա կայն է։ Ուցե նպատակին հասնելու համար մի ոչ, ոչ, միայն թե հեռացնեի։ Ոչ, չի լինում տես պատմության մեջ։ Նպատակը, то есть բանը, մեթոդը, то есть նպատակը չի արդարացնում մեթոդը։ Եթե մենք ուզում ենք հայերով տեր լինենք մեր երկրի, ոչ թե 50 դրամանոց դիշոկիկը, որ ասում են, մենք ենք տերը մեր երկրի, որ հիմի պլինտուսների տակ մտած բանը, իրանց այդ պայոկն են կրծում նիկոլական թուրքի փողի, այլ մենք իրոք ուզում ենք ստեղ լինի հայկական պետականություն, սա պետք է լինի իշխանապողություն, ոչ թե հեղափոխություն։ Ստեղ պետք է գան հայերը, ոչ թե զբրոդը, յետիմները։ Ու սա պետք է լինի, այս պրոցեսը պետք է կատարեն մարդիկ, որոնք որ շատ լավ հասկանում են ինչի համար են նրանք եկել եւ ոնց են անել։ Ինչ որ վերաբերում է այդ զինված մինված բաների, ես շատ հուսով եմ, որ արյուն չի թափի։ Բայց ուզում եմ նաեւ ասեմ, նիկոլական յետիմներին, այդ ուժայիններին, բան եւ այլն, եթե պետքա Հայաստանը հայերին վերադարձնելու համար, Արցախը պաշտպանելու համար արուն թափել, ըստեղ մենք պատրաստ ենք։ Մենք պատրաստ ենք։ Դուք պատրաստ եք, այդ դուք եք պատերազմից վախենում, այ թուլ եք։ Ղզիկ։ Լավ, այդ բառը ուզում եի ասել, չեմ ասել։ Այ ղզիկներ։ Ստեղ պիտի գան մարդիկ, որոնք որ պատրաստ են մինչև վերջ կակնել իրանց պետականության համար։ Դրա համար պետք չի տենց ինչ-որ մետադալոգիաներ, բան եւ այլն։ Եվ ձեզ ասեմ, Երևանից սկսած մարդիկ գալիս են,
մոբիլիզացիան շատ լավ է լինում ար։ Մարդիկ գալիս են, երբ որ կոնկրետ խնդիր է դերվում։ Ու գալիս են ճիշտ մարդիկ։ Ազգը այսքան է։ Ձեզ ասեմ, հերիք է։ Ես միշտ ասել եմ, մի 100,000 ազգը մոտավորապես 2 միլիոնի մեջ։ Ահ, ծով է։ Շատ լավ, նորից ձեր ոչ ինչու պիտի գան։ Եվ ավարտել։ Չէ, ես ինչու պիտի գան։ Պիտի մասնակցեն։ Չէ, չեմ մասնակցել։ Շատ։ Ոչ, դուք շատ ցխալ հարց եք տալիս, ինչու պիտի նրան գան։ Կա գալու մի պատճառ։ Երբ որ սիրտը տնենցա դաղում, տնենցա վառվում, որ դու չես կարա նստես տուն։ Երբ որ դու մտածում ես, որ չէ, քանի տոկոսը ասել եք հիմա։ Նայեք, այս process-ին կոչով մարդ չես բերում։ Մենք ստեղ ֆուտբոլ չենք խաղում, որ ասեմ, եկեք մեր թիմին բալը տարեք։ Ստեղ պիկ, ստեղ գալիս է մարդիկ, որոնք որ ոչ թե կոչով են գալիս, այլ որովհետև չեն կարող տունը նստել։ Որովհետև իրանք պատկերացնում են, որ վաղը իրանք երեխեքին իրանք թորներին ինչ են ասելու։ Ասել, երբ որ հարցնելու են պապիկ կամ պապա, երբ որ թուրքերը գրավել էին հայրենիքը, դու ի՞նչ էիր անում։ Տունը նստած չա, էր խմում։ Երեխեքը թքելու են իրանք երեսին։ Այ այն մարդիկ, որոնք որ այդ պատկերացնում են ու հասկանում են, այդ մարդիկ գալիս են ըստել։ Ես կոչ չունեմ ոչ մեկին անելու, բացի մի կոչից։ Ես եւ իմ համախոհները ըստեղ ենք։ Մինչև հաղթանակ։ Ուզում եք մեզ միանալ, եկեք։ Մենք ստեղ ենք, ստեղ։ Ոչ Վանեցյանը, ոչ Գրիգորյանը, ոչ Զորաբյանը, ստեղ մենք մենակ չենք մնալու։ Ես դες հավաստիացնեմ, բավականաչափ հայազգի ներկայացուցիչ կա Հայաստանի։ Իմ գնահատումներով բավականաչափ հաղթելու սկզբից ներքին թուրքին, որից հետո մենք կկառուցենք մեր բանակը, մեր պետականությունը եւ կհաղթենք արտաթշնամուն։ Ես դրանում այս քանի օրը արդեն համոզված եմ, հատկապես ապրիլի 23-ից հետո։ Շնորհակալություն։ Խնդրեմ։